2016 թվականին այդ դիվերսիաներից հետո ծնվեց Լավրովյան պլանը։ Լավրովյան պլանի մերժումից հետո Սերժ Սարգսյանը երբ որ մերժեց այդ պլանը, տեղի ունեցավ ապրիլյան քառօրյա պատերազմը։ Լավրովի պլանը մերժել է Բաքուն։ Լավրովի պլանի վերաբերյալ Հայաստանը, կոնկրետ Սերժ Սարգսյանը ունեցել է խորքային վերապահումներ։ Ես չգիտեմ Ադրբեջանը ինչ վերապահում է ունեցել, բայց որ Հայաստանը Ադրբեջանը նոր կետեր է ավելացրել։ Այդ Կազանյան փաստաթղթում է 10 կետ։ Կազանում, երբ որ Հայաստանը, Սերժ Սարգսյանը համաձայնվեց 7 շրջանների վերադարձման գաղափարին, պայմանով որ Ադրբեջանը կոնկրետ մատնանշի հանրաքվե իրականացնելու կոնկրետ ժամկետը, բայց այսօրվա փաստաթղթերի հրապարակումից էլ ակնհայտ է դառնում, որ այդ հանրաքվե ասվածը Հայաստանը կամ հայկական կողմը լրիվ այլ կերպ է ընկալել ու դիտարկել, Ադրբեջանը լրիվ այլ կերպ է դիտարկել, որովհետև այնտեղ ողջ Լեռնային Ղարաբաղի ողջ բնակչություն բառակապակցություն կա։ Հիմա հայկական կողմը ողջ բնակչություն ասելով հասկանում է, ուրեմն Արցախի Հանրապետությունում փաստացի բնակվող բնակչությանը ընտրական իրավունք ունեցող, Ադրբեջանը դա դիտարկել է ընդհանրապես Ղարաբաղում ապրած ժողովուրդը, որը Արցախյան առաջի պատերազմից հետո դուրս է գնացել, նրանց ժառանգները, նրանց թոռները, ծոռները, որ եթե ես հիշում եմ նման հրապարակումներ կան։ Այսինքն մենք ինչի հետ գործ ունենք։ Մենք գործ ունենք այս ամբողջ գործընթացը, եթե մենք հանրագումարի բերենք, հետևյալն էր, պարոն Մնացականյան։ Արցախը երբեք չէր ճանաչվելու որպես անկախ պետություն։ Մեր 30-ամյա քաղաքական պայքարի արդյունքը, երազանքը, նպատակը փաստորեն ամբողջ այդ փաստաթղթերով Բաքուն ընդունում էր, որ պատրաստ է ամենաբարձր աշխարհում գոյություն ունեցող ստատուսը տալ։ Այո, այո, եւ այդտեղ Հայաստանի նախկին իշխանությունները, մասնավորապես Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը, ուղղակիորեն ղեկավարվել են տեղական ազգայնասիրության, այդ գավառական հայրենասիրության պատկերացումներով։ Եվ փաստորեն այստեղ ես կարող եմ նաև մի այլ տեսակետ, թեզ, կարծիք էլ դնել շրջանառության մեջ, ես չեմ բացառում, որ Ռոբերտ Քոչարյանին եւ Սերժ Սարգսյանին ուղղակի արգելվել է գնալ նման լուծմանը, որովհետեւ պետք է լրջորեն ուսումնասիրենք, թե այդ ժամանակահատվածում ում ձեռնտու չէր ստատուս քվոյի փոփոխությունը ռեգիոնում, ընդհանրապես խաղաղության հաստատումը ում ձեռնտու չէր, ով որ երկրները կարող են կամ որ երկիրը կարող էր խոչընդոտել։ Դա էլ է ճիշտ մոտեցում, բայց ամեն դեպքում այդ լուծումը մեծ համարձակություն էր պահանջում, էր չեմ ասում իշխանության կորստով պայմանավորված։ Այո, բայց քանի որ այդ իշխանությունները լեգիտիմ չէին, չէին ուրեմն վայելում հանրության վստահությունը։ Իշխանությունը ոչ ոք չի ուզում կորցնել։ Ի վերջո, համաձայն եմ, չի ուզեցել կորցնել նաև գործող իշխանությունը, երբ եղել է այդ հնարավորությունը։ Ընդհանրապես գործող իշխանությունը 2018-2020 թվականներին 19-ին եղել է այդպիսի առաջարկություն, փաստորեն, բայց Նիկոլ Փաշինյանը դա լրիվ այլ կերպ է ուրեմն վերագրում, բայց թողենք, բայց այնուամենայնիվ Նիկոլ Փաշինյանի սեղանին դրված է եղել այդ փաթեթը։ Եթե Նիկոլ Փաշինյանը ունենար քաղաքական հեռատեսություն կամ ողջամտություն, ճիշտ ըմբռներ կոնֆլիկտի էությունը եւ ճիշտ ընկալեր աշխարհաքաղաքական կենտրոնների սիգնալները դեպի մեզ ուղղված եւ կոնֆլիկտի լուծմանը ուղղված, ես կարծում եմ, որ հնարավոր էր խուսափել այդ բախումից կամ այդ ողբերգությունից ընդհանրապես, բայց ի՞նչ է տեղի ունեցել։ Ունենալով հանրային լեգիտիմության բարձր աստիճան, բայց տեսեք, 2018 թվականի դեկտեմբերին ես մի հրապարակում արեցի հետեւյալ արձանագրման, որ այն ժամանակ ԱԱՑ նախկին ղեկավար Դավիթ Շանազարյանը շրջանառության մեջ էր դրել մի տեսակետ, որ Նիկոլ Փաշինյանը եկել է իշխանության, որպեսզի ծախի Ղարաբաղը։ Եվ այդ թեզը առաջ էին տանում նաև նախկին իշխանության բազմաթիվ կարկառուն ներկայացուցիչներ հանրապետականները։ Դա իշխանության դեմ պայքարելու կարգախոսը, հա, բայց դա կոշտացրեց Փաշինյանի տեսակետը։ Հասկանում եք, ինքը այդ քննադատությունները ստիպեցին, այսինքն կարող էր չընդունել այդ քննադատությունը կամ արհամարհել այդ քննադատությունը։ Կարող էր արհամարհել, եթե ինքը գտնվեր լայնախոհ, դասեր քաղեր 2016 թվականի ապրիլյան քառօրյա պատերազմից։ Ես միշտ այս տեսակետը եմ արտահայտում, պարոն Մնացականյան, Նիկոլ Փաշինյանը պարտավոր էր եւ հիմա էլ պարտավոր է բացահայտել 2016 թվականի քառօրյա պատերազմից հետո մինչեւ 18 թվականը իր իշխանության գալու ժամանակահատվածում Ղարաբաղյան հակամարտության կարգավորման գործընթացում թե Սերժ Սարգսյանի դիրքավորումը, թե Ռուսաստանի եւ մնացած խաղացողների դիրքավորումը, ինչ տեղի ունեցավ այդ ընթացքում, որը մի կողմից ստիպեց Սերժ Սարգսյանին վերընտրել վերանայել իր որոշումը շարունակելու երրորդ ժամկետով վերընտրվելու, որովհետև մենք Սերժ Սարգսյանի խոստում ունենք, որ ինքը չպետք է առաջադրվեր։ Կարեն Կարապետյանն էր բերվել Հայաստան։ Կարեն Կարապետյանը միամիտ չէր։ Ինչու ծնվեց Սասնա ծռերի ապստամբությունը, այսպես ասած։ Եվ հետևաբար այս ամբողջ գործընթացում ինչու հանկարծ տարածաշրջանում հաշվեկշիռ փոխվեց ի օգուտ Ադրբեջանի։ Սրանք հարցեր են, որոնց պատասխանները առնվազն Նիկոլ Փաշինյանը պարտավոր էր տալ։ Այսինքն ժամանակ աշխատում էր Ադրբեջանի օգտին, բոլոր փուլերում։ Այո, միանշանակ, միանշանակ եւ ցավոք սրտի մեր մի դրվագ է էական այստեղ։ Եթե ասենք, որովհետեւ դա Ադրբեջանի համար ամենաշահեկան առաջարկն է եղել ժամանակին, չէ՞։ Հիմա էլ Մեղրի Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն, այնտեղ Լաչինի փոխանակումում կարգավիճակի, չգիտեմ, սահմանում, եթե դա իրականանար։ Անկեղծ ասեմ, մենք այստեղ գիտեք ինչումն է պակաս այստեղ։ Կարող էր, չէ՞, դա իրականանալ։ Կարող էր իրականանալ, նախ դա Հայաստանի տեսանկյունից պետական դավաճանություն է, որովհետև ես այսօր նայել եմ նաև 1995 թվականին ընդունված եւ այդ ժամանակ գործող սահմանադրությունը, 99 թվականը, երբ որ քննարկվել է այդ տարբերակը, ուրեմն այդ ժամանակվա գործող սահմանադրության 55-րդ հոդվածով Հայաստանի Հանրապետության նախագահը պատասխանատու է եղել երկրի տարածքային ամբողջականության համար։ Եվ ըստ էության այդ ժամանակվա գործող նախագահ Ռոբերտ Քոչարյանը, եթե այս ամեն ինչը համապատասխանում է իրականությանը, գործել է հայրենիքի դավաճանական քայլ, այսինքն Հայաստանի ինքնիշխան տարածքը կոնկրետ համաձայնություն է տվել, բանակցություններ է վարել Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը այլ տարածքի հետ փոխանակելու, ուրեմն վերաբերյալ։ Իսկ ինչ վերաբերում է, ես այսօր կարդացել եմ այդ կոնկրետ քյուրեստյան տարբերակը, Մեղրիի տարբերակը, տեսեք ինչ է ասում այնտեղ։ Ղարաբաղի շրջանը չկա այս բանը։ Չկա, չկա, այնտեղ կա քվեստի մասին չկա, որովհետև քվեստը երբեմն ասոցիացվում է Մեղրիի փոխանակման գաղափարի հետ եւ այդտեղ է նաեւ շփոթմունք առաջանում։ Այո, եթե հրապարակում էին, թող նաեւ քվեստյան տարբերակն էլ հրապարակային, հասկանայինք, տեսնենք թե դա ինչ տարբերակ է եղել, բայց եթե այնուամենայնիվ Մեղրիի տարբերակ եղել է, դա հայրենիքի դավաճանություն է Հայաստանի տեսանկյունից։ Բայց խնդրում եմ, դուք լավ հարց տվեցիք, ինչու Ադրբեջանը չհամաձայնվեց Ալիևը, թվում էր թե Մեղրին ստանալով լուծվում էր իրենց վաղեմի երազանքը, բայց ախր մենք մոռանում ենք մի կարևոր անկյուն, պարոն Մնացականյան։ Մի հատ ադրբեջանական հանրույթի տեսանկյունից դուք գնահատեք, թե Շուշին իրենց համար ինչ ընկալում է ունեցել։ Լեռնային Ղարաբաղը ինչ ընկալում է ունեցել։ Ընդհանրապես իրենց, ուրեմն, Ալիևների ընտանիքի համար պարտությունը ինչ ընկալում է ունեցել այսօրվա ֆոնի վրա, եւ հետո հեռահար հաշվարկը։ Հեռահար հաշվարկը, ճիշտ կառավարումը, մենեջմենտը, վերջնահաշվում իրենց ռեսուրսները, ռեսուրսների ճիշտ կառավարման արդյունքում իրենք ճիշտ են գնահատել իրենց հնարավորությունները, իրենք հասկացել են, որ 20 տարի ատամները կրճտացնելով եւ երկրի դիրքերը ամրապնդելու արդյունքում հնարավոր է խախտել ռազմաքաղաքական հաշվեկշիռը հօգուտ իրենց եւ հասնել ռևանշի, եւ իրենք գնացել են այդ ճանապարհով։ Ի վերջո, ապրիլյանը ձեր ասացի սիգնալն էր։ Այո, ապրիլյանը դա ստուգատես էր, ապրիլյանը ստուգատես էր, եւ եթե այդ ժամանակ, ես վստահ եմ, որ Սերժ Սարգսյանը այդ ժամանակ ինչ որ խոստումներ է տվել, վստահ եմ գրեթե, որովհետեւ ինչու պետք է Ալիևը կանգ առներ, կներեք։ Եկեք մի հատ Ալիևի տեսանկյունից նայենք։ 4 օր ինքը 800 հեկտար հող ազատագրում է։ Ասում են նաև կանգ չի առել, կանգնեցրել են։ Այո, այդ ժամանակ նորից եմ կրկնում, ես չեմ կարծում, որ դա 4 օրյա պլանավորվող կամ իրականացվող ռազմական գործողություն էր։ Դա կոնկրետ պրոցես է եղել, նախապես հաշվարկված, պլանավորված, իրականացված եւ սանձազերծված պատերազմ է եղել եւ ունեցել է խորքային ինչ որ հեռահար նպատակներ ամբողջությամբ վերականգնելու իրենց տարածքները։ Թե ինչ է տեղի ունեցել, ինչ բանակցությունների արդյունքում է դադարեցվել, այստեղ շան գլուխը այստեղ է թաղված։ Լավ, ինչևէ, հիմա ձեռնոցը նետված է։ Ձեռնոցը նետված է, ես չեմ ուզում, չեմ հասկանում, ինչ են ուզում այս 4 մարդիկ։ Այսինքն ինչ պետք է անեն։ Իրենք Հայաստանի ռազմավարական զարգացման օրակարգը թողած։ Լավ, ենթադրենք, ինքը ներքաղաքական նպատակ է հետապնդում։ Ում խաղաքարտն է։ Նիկոլի եւ մնացածի, ես միշտ այն մնացածը, ես միշտ ասել եմ, իրենք բնական դաշնակիցներ են այդ առումով, եւ իրենք չեն ցանկանում թույլ տալ քաղաքական դաշտում նոր խաղացողների ի հայտ գալու, որտեղ իրենք իրենց համար, պատկերացրեք, քննարկում են 96 թվականի Լիսաբոնի գագաթաժողովում կամ ԵԱԿ նախագահողի հայտարարությունը, կամ ՄԱԿ-ի 4 բանաձևերը, կամ չգիտեմ, փուլային տարբեր, լսեք, դրանք ում են պետք։ Հայաստանը առաջ է շարժում, տարածաշրջանը առաջ է շարժում, աշխարհը փոխվում է, ի վերջ, այս սա ձեր բոլորի հավաքական պարտությունն է եղել, սկսած այն սկզբնական փուլից։ Ես ձեզ հավաստիացնում եմ, Լևոն Տեր-Պետրոսյանը հնարավորություն ուներ չէր լուծի այդ կոնֆլիկտը, Ռոբերտ Քոչարյանը հնարավոր, նրանք այնքան, բառը վատ իմաստով չեմ ասում, նրանք այնքան փառասեր, ուրեմն, այսպես ասած, հպարտ անձնավորություններ են, որ իրենք կուզենային, որ իրենց դափնիները այդ հաղթանակի կրեին եւ ընդ որում միայնակ կրեին։ Հետևաբար իրենք ոչ միայն կորցրել են այդ հնարավորությունը, հիմա իրենք ուզում են պատմության առաջ մաքուր մնալու կամ հաղթանակի, հաղթածի դափնիները կրելու այդ գործում իրենք հանրության ուզում են ապացուցել, որ իրենք սխալ չեն եղել։ Նույնիսկ այստեղ ապացուցելու խնդիր չկա, ամբողջ հանրագումարի տեսանկյունից, եթե դուք չեք կարողացել լուծել այս խնդիրը, ձեր սա ձեր հավաքական պարտությունն է։